Աստված աղոտ կներս լսի, մայրը սուրբ է թող չալացի, սպասում է զինվոր բալի տուն վերադարսի։ Հացկը պետք է ոտքի կանգնի, մարդասպանը շուտ պատաժվի, հայ զինվոր մենք կողքի տենք իմացի։ Ռուստամ Ռաֆու հայրը որդի, հերոս տերնեք դու մեր ազգի, կյանքը տվեն հանուն հողի հայրենի։ Հաղթելու են կասված վեկը, դուր թշնամուն ներում չեկը, հայ զինվորից ասված եղիր ահապան։ Հավը մեծ է իմ հայազգի, կորուսները բազում անդի, բաշեկա էլ տուն դարձի ճանապար։ Պիտի հաղթեն ինչ է լինի, վեր կխորնեն չի ամոքվի արյունո, պատմություն էլ չի կետվի։ Ռուստամ Ռաֆու հայրը որդի, հերոս տերնեք դու մեր ազգի, կյանքը տվեն հանուն հողի հայրենի։ Հաղթելու են կասված վեկը, դուր թշնամուն ներում չեկը, հայ զինվորից ասված եղիր ահապան։ Որիցեմ իշխանություն տակլնի անցրած, տակլնի ներկա կամ ապագա իշխանությունները, ով ուզում են լինեն, փորձեն հանգարց ու անգարց ինչ-որ պայմաններ, առանց պայմանների, այսինքն խաղաղության դիմաց հողեր հանձնեն, դա ընդհանուր վախկոտի հոգեբանություն է։ Այստեղ պարտած տղաների Արունովա գծած այդ սահմանը, ու որից մեկը փորձի տրորի կամ այդ թափած այրուն այսօր հանձնի հակառակորդին, ինք ազգի դավաճանը։ Ուրեմն ձեռքներդ խփեք սեղանին ու ասեք չունենք տալու մենք։ Մենք ձեր կողքի ենք, իմ ազգի, կյանքը տվել հանուն հողի հայրենի։ Հաղթելու ենք ասված վկա, դուր թշնամուններում չկա, հայ զինվորից ասված եղիր ահապան։ Հայ զինվորից ասված եղիր պահապան։